Ուղիղ 1 տարի առաջ ամբողջ աշխարհի ուշադրությունը Ֆրանսիայի ուղությամբ էր, բոլորին հուզել էր Փարիզի Աստվածամոր տաճարի հրդեհը։ Այսօր Նոտրդամը հարգանքի տուրք է մատուցում բուժաշխատողներին, համավարակի պատճառով տաճարի վերականգնումը դադարեցվել է։ Եվրոպայում ավելանում են սահմանափակումները մեղմացնող երկրները, Գերմանիայում որոշ ձեռնարկություններ կվերսկսեն աշխատանքը, այնտեղ վարակակիրների կեսից ավելին բուժվել է։ Դանիան եվրոպական առաջին երկիրն է, որը բացեց դպրոցներն ու մանկապարտեզները։ Խիստ ռեժիմը պահպանվում է Միացյալ Նահանգներում, Միչիգանում բնակիչները բողոքի ակցիա են անցկացրել, պահանջում են վերադառնալ սովորական կյանքին։ Ամուսինս աշխատանք չունի ու դրա մեղավորը մենք չենք, մենք կոմունալ վճարներ ենք անել ու ծախսերը շատ են, եկամուտ չկա։ Հիվանդները թող մնան տանը, ովքեր կարող են աշխատել, պետք է աշխատեն։ Համավարակից չվախեցող խիստ միջոցներին էլ դեմ Բելարուսի նախագահին դատի են տվել։ Մեղաջողի մայրը մահացել է օրեր առաջ, սակայն կնոջ կորոնավիրուսը միայն հետմահու է հաստատվել։ Տղամարդը Լուկաշենկոյի մեղադրում է համավարակի տարածման դեմ միջոցներ չձեռնարկելու մեջ։ Արգենտինայում լավ լուրերի սպասումով են, բայց պատրաստվում են ամենավատին։ Երկրում կորոնավիրուսից 112 մարդ է մահացել, սակայն որոշ քաղաքներում նոր գերեզմանատներ են բացվում։ 300-ից ավելի գերեզմաններ արդեն փորվել են։ Մենք այսքան գերեզմաններ ենք փորում, որպեսզի ամենավատ սցենարի դեպքում էլ պատրաստ լինենք։ Արգենտինան ամենայն հավանականությամբ դասեր է քաղել հարավամերիկյան մեկ այլ երկրի, Էկվադորի օրինակից, որտեղ դիերը օրերով մնում են փողոցներում, մեծ քանակությամբ դագաղներ պատրաստելու գործն էլ վստահել են բանտարկյալներին։ Եվ օրվա դրական իմպուլսն Իսպանիայից, տանը մեկուսացած բնակիչները այսուհետև պատշգամբից կարող են մասնակցել բացօթյա կինոդիտումների։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։